Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 6-ին Պրահայում հանդիպում կունենա Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ։ Հանդիպման մասին տեղեկությունը հայտնել է թուրքական մամուլը, թեև մինչ այդ հնարավոր հանդիպման մասին հայտնել էր նաև ինքը Էրդողանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը տեղեկացրել է, որ Ռուսաստանից Արցախ տեղափոխված գործարար Ռուբեն Վարդանյանին առաջարկել է Արցախի պետնախարարի պաշտոնը։ Վարդանյանի հնարավոր նշանակման մասին լուրերը տարածվել էին ավելի վաղ։ Հոկտեմբերի 3-ին ժամը 21:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ականանետների և խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակների կիրառմամբ կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդմամբ հայկական զինված ուժերի պատասխանատվություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմից կորուստներ չկան։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը հայտնել է, որ հայ ռազմագերիների իրավունքների պաշտպանության վերաբերյալ Մարդու իրավունքների Եվրոպական դատարան և Արդարադատության միջազգային դատարան ներկայացված պահանջների շրջանակներում նշված դատարաններին է ներկայացվել նաև 2020 թվականի հոկտեմբերի 2-ին սոցիալական ցանցերում շրջանառված հայ զինծառայողների սպանության տեսանյութը ևս մեկ անգամ ընդգծելով Ադրբեջանի կողմից էթնիկ հայերի հիմնարար իրավունքների խախտման փաստը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեդ Պրայսը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները խորապես անհանգստացած է վերջին հաղորդագրություններից, որ ադրբեջանցի զինվորները մահապատժի են ենթարկում անզեն հայ գերիներին։ Միացյալ Նահանգներից կոչ են անում լիարժեք և անաչառ հետաքննության և նշում են, որ ցանկացած վայրագության համար պատասխանատուները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն էլ հայտարարություն է տարածել, որ ադրբեջանական բանակի կողմից ռազմագերիների մահապատժի տեսանյութը խորապես ցնցող է։ Ֆրանսիանի գիտությունը ընդունում է այդ գործողությունների առնչությամբ ադրբեջանի կողմից հայտարարված հետաքննության մեկնարկ և կոչ է անում մեղավորներին ենթարկել պատասխանատվության։ Ֆրանսիան կոչ է անում ազատ արձակել դեռևս կալանքի տակ մնացող բոլոր հայ գերիներին։ Հայաստանում Բրիտանիայի դեսպանատունը հայտարարել է, որ սարսափած են այն տեսանյութով, որում երևում է, թե ինչպես են գերինկաց հայ զինվորները գնդակահարվում ադրբեջանական ուժերի կողմից։ Դեսպանությունը ողջունել է Ադրբեջանի դատախազության հայտարարությունը, տեսանյութը համապարփակ հետաքննության ենթարկելու հանձնառության մասին, ակնկալում են, որ հետաքննության արդյունքները կհրապարակվեն։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը հայտնել է, որ 2017 թվականից մինչև 22-ի հոկտեմբերի սկզբի դրությամբ հատուցում է կատարել 4855 զինծառայողների դեպքերով մոտ 65 միլիարդ դրամ, որոնցից 4438-ը 2020 թվականի պատերազմի ժամանակ զոհված կամ հաշմված զինծառայողներին և նրանց ընտանիքներին։ Հոկտեմբերի 3-ին ՆԱՏՕ-ի Բրյուսելյան կենտրոնակայանում Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է անդամ պետությունների մշտական ներկայացուցիչների տեղակալների կոմիտեի հետ և ներկայացրել է սեպտեմբերի 13-ին ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված լայնածավալ ագրեսիան և դրա հետևանքով Հայաստանի սուվերեն տարածքի օկուպացիան և ագրեսիայի հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամի և քաղաքացիական ենթակառուցվածքներին հասցված վնասների մանրամասները։ Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Գանցը պաշտոնական այցով Ադրբեջանում է, հանդիպել է Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևի և պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ, քննարկվել են զենքի վաճառքի վերաբերյալ հարցեր։ Թուրքիայում գնաճը սեպտեմբերին հասել է 24 տարվա նոր առավելագույնին, գերազանցելով 83%-ը, դա եղել է այն բանից հետո, երբ կենտրոնական բանկը նվազեցրել է տոկոսադրույքները, չնայած գների աճին։ Հայաստանի խորհրդարանում էլ այսօր քննարկվում է բնակֆոնդի մաշվածության հարցը։ Քաղաքաշինության կոմիտեի ղեկավար Արմեն Ղուլարյանը հայտարարել է, որ բնակֆոնդի մաշվածությունը զգալիորեն մեծացել է, 3-րդ և 4-րդ կարգի մաշվածություն ունեցող 600 շենք կա։ ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանն էլ ազգային ժողովում հայտարարել է, որ Հայաստանի առնվազն 4 բուհ մինչև 2030 թվականը կընդգրկվի միջազգային լավագույն 500 համալսարանների ցանկում։